Եվ ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ հիմա վերջին շրջանում մեզ համար շատ լուրջ խնդիր են դառնում հողարկավորության հոգեանգիստների ժամանակ, բարետտատան սահմանած կանոնների չպահպանումը, եւ այստեղ շատ կարեւոր դեր ունեն ոչ միայն ոստիկանությունը, այլեւ տեղական ինքնակառավարման մարմինները, համայնքները, որոնք ամեն նման դեպքում պետք է կարողանան չիստ կոմունիկացնել, հաղորդակցության մեջ մտնել հողակացիների հետ, նրանց ներկայացնելով իրավիճակի ողջ բարդությունը եւ այս իրավիճակում հակահամաճարակային կանոնների պահպանման անհրաժեշտությունը։ Մենք արդեն բազմաթիվ դեպքեր ենք ունենում, երբ վարակի տարածման պատճառը գուարգակավորությունների եւ հոգեհանգստյան առողությունների ժամանակ հակահամաճարակային կանոնները չփահպանելն է։ Հաջորդ խնդիրը, այսպես ասած, ընդհատ, ընդհատակյա հարսանիքներն են։ եւ սա նույնպես դառնում է եւ իմիչայլոց առաջին օրվանից էլ այդպես է եղել, բայց այն ժամանակ ընդհատակյա չեն եղել այդ միջոցառումները կամ էլ եղել են ընթավակյա, չեմ հիշում նույնիսկ։ Եվ շատ կարևոր է, որ մեր սիրելի հայերնակիցները չափազանց լուրջ մոտենան խնդրին։ Էլի ուզում եմ ասել, որ մեր գաղափարախոսությունը եւ մեր գաղափարախոսությունը հետեւյալն է, որ այս խնդիրը հնարավոր է լուծել կառավարության եւ քաղաքացիների միջև զանգվածային համագործակցությամբ միջոցով։ Մեր կառավարությունը զեվավորվել է քաղաքական հարթակի եւ քաղաքացիների զանգվածային համագործակցության շնորհիվ։ Դա երկար տարիներ եւ ընդհանրապես սա մի գավառախոսություն է, որն ցած է մեր քաղաքական գործունեության հիմքում։ Եվ մենք բոլոր այն макроխնդիրները, որ լուծել ենք, եւ այն макроխնդիրները, որ պիտի լուծենք, بولոր деп "]/դեպքերում այդ խնդիրների հիմքում ընկած է լինելու նույն բանաձևը՝ կառավարության եւ քաղաքացիների զանգվածային համագործակցությունը։ Եվ հետեւաբար այս իրավիճակում կառավարության եւ քաղաքացիների զանգվածային համագործակցությունը պետք է արտահայտվի ա. հակահաղարակային կանոնների արդյունավետ սահմանումը եւ այդ կանոնների ճշգրիտ պահպանումը։ Դիհարկե, անհրաժեշտության դեպքում պետք է |"); գիրարվեն նաև վարչական մեթոդներ, պետք է գիրարվեն նաև ածիջ գործողություններ, բայց ես ելի շարունակում եմ ասել, որ այդ գործողությունները վարչական կարող են լինել արդյունավետ, երբ վարչական հարկադրանքի ենթակա գործողություն կատարում է հարցան 10-ը, մաքսիմում 20%-ը։ ՎդԹ Այդ գործողությունը անցնում է 20%-ից շեմը, 20-30-40% աշխարում չկա որևէ վարչական մարմին, որ կարողանա այդ մեթոդով հսկողության տակ պահել իրավիճակը։ Իհարկե, մենք տեսնում ենք նաև, որ կա դինամիկա, ակնհայտ է դա։ Որ կա դինամիկա։ Բայց մենք ելի հավատում ենք, որ այդ դինամիկան ոչ միայն վարչական միջոցների արդյունք է այլև քաղաքացիների հետ մեծ շاؤنակական, հետևական անհոգնել երկխոստցան եւ եր մենք այդ երկխոստությունը շاؤنակելու ենք անընդհատ, քանի դեռ այս խնդիրը լուծված չէ։ Եվ ելի ուզում եմ ընդգծել, որ մեր հայցակարքի յուս կարևոր հարցը հետեւյալն է՝ համաճարակը ճկնաժամը որպես հնարավորություն հասնել ավելի խորը եւ բովանդակային փոփոխությունների եւ մեր խնդիրն է նաեւ այս համավարակի հաղթահարման արդյունքում հասնել այդ թվում քաակակրթական մակարդակի փոփոխությունների որը կարտահայտվի մեր հանրության ամենորյա կյանքում